Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Շարունակում եք այսօր սերտողության մեր ընթացքը, այսօր կսերտեք Երեմիայի ողբերը գիրքը։ Ամեն բանից առաջ եկեք աղոթ կանենք ու սկսենք սերտողությունը, սիրելի քույրից եւ եղբայրներ։ Շատ հետաքրքիր, շատ ոչ թե հետաքրքիր, այլ շատ կարևոր հասկացողություն է մարգարեության հասկացողությունը, դրա համար պետք է մենք շատ լուրջ նայենք մարգարեության ամեն մի տողին, ամեն մի գրվածքին։ Խնդրեք Տիրոջ ներկայությունը ու սկսենք սերտողությունը։ Փառք քեզ ամենակարող իմ Աստված, մենք գոհանում ենք քեզանից։ Շնորհակալություն ենք ասում քեզ այս րոպեների ու ժամերի համար իմ Տեր, որ դու հնարավորություն ես տալիս ամենակարող իմ Տեր, որ ամենակարճ լսի քո խոսքերը, քո հավիտենական կյանք տանող խոսքերը իմ Տեր, եւ ուզում եմ որ ամենքն էլ ընդունեն այն ամենակարող իմ Տեր։ Ուստի խնդրում եմ Սուրբ Հոգիդ ներկայությունը լինի նրանց հետ իմ Տեր, որպիսի լսելով լսեն ամենակարող Հայր։ Ու խոնարհվեն քո խոսքի առաջ, որը տանում է դեպի փրկության իմ Տեր, փառք քեզ։ Մենք սիրում ենք քեզ իմ Տեր։ Մենք հավատում ենք, որ դու լսում ես ու քո գործը Սուրբ Հոգիով անում ես ամենակարող իմ Տեր։ Փառք քեզ, փառավորում ենք քեզ մեր ամեն կյանքի վայրկյանների մեջ իմ Տեր, փառք քեզի։ Փառավորվես մեծ արվես Հայր Որդի եւ Սուրբ Հոգի։ Ալելույա, ամեն։ Ամեն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Երեմիայի ողբերը։ Մենք սերտեցինք Երեմիայի մարգարեությունը, հիմա Երեմիայի ողբերը։ Երեմիա մենք ամենքսել գիտենք, որ նշանակում է Եհովայի բարձրացվածը։ Եհովայով բարձրացված։ Ինչի է սա շեշտվում սիրեներ, որովհետև շատ մարդիկ իրանք են իրաց բարձրացնում, իրանք են իրանց գովում, ինձի պատիվ տվեք, ես, Տերն է ինձի եւ այլը, բայց ստեղ մի նրբություն կա, որ մարդը չի իրան բարձրացնում, այլ Եհովան է իրան բարձրացնում։ Եվ եթե դու սիրելի քույրից եւ եղբայրից Եհովայի բարձրացվածն ես, դու ուրեմն քո սիրտը դու կզգաս, որ քո սիրտը ողբում է քո ամեն մի սխալի համար, քո ամեն մի գործած մեղքի համար։ Մինչև անգամ դիմացինը, երբ որ քո քույրը կամ եղբայրը կամ աշխարհի մարդիկ, որ կորուստ են գնում, ողբում ես դու իրանց համար։ Երբ որ սա կկատարվի քո մեջ սիրելի քույրս կամ եղբայրս, եթե դու կզգաս, որ ցավում ես ուրիշի մեղքի համար, ուրիշի կորուստի համար, հաստատ համոզված եղի, որ Եհովան է քեզ բարձրացրել։ Դու Եհովայի բարձրացվածն ես ուրեմն։ Ինչ եմ սա ասում, որովհետև կան շատ մարդիկ, որ ասում են, ահա, տեսար, այտենց, մեղ կործեցե, չեկավ ապաշխարել, տեսար ինչ եղավ։ Մեր եկեղեցուց գնաց ուրիշ եկեղեցի, տեսար, սա պատահեց իրան։ Սա Եհովայի բարձրացվածը չի։ Սա սատանայի չարախոսությունն է, սատանայի փափագն է, որ կատարվում է նրա, որ ուրախանում է դիմացինի, ասենք, կործանման վրա։ Իսկ Եհովայի բարձրացված անձը պետքա ողբա, լացի, գիշեր ու ցերեկ իրա գործած սխալի ու մեղքի համար, դիմացինի կորստի համար, պետքա լացի ու ողբա սիրելի քույրս եղբայրս։ Տեսեք առաջի գլուխ 5-րդ խոսքում գրված է. Տերը նրան տրտմեցրել է նրա հանցանքների շատության համար։ Հանցանքների շատության համար դու տրտմում ես։ Տերն է տրտմեցնում քեզ, Տերն է բարձրացրել քեզ, Տերն է դաստիարակում քեզ։ Եվ 1:6 գրված է. Եվ հեռացավ Սիոնի աղջկանց բոլոր վայելչությունը, որովհետև տեսավ թշնամիներին, որ մտան իր սրբարանը, որն որ դու պատվիրել էիր, որ քո ժողովրդի մեջ չմտնե։ Տերը հեռացրել է Սիոնի աղջկերանց բոլոր վայելչությունը նրա համար, որովհետև ինքը պատվիրել է Տերը, որ թշնամիները չմտնեն քո սրբարանը։ Բայց դու թույլ ես տվել, որ մտել է քո սրբարանը։ Սա ինչ է նշանակում, սիրելի քույրս եւ եղբայրս։ Մեր թշնամիները անցած անգամ մենք խոսեցինք ու բազում անգամ մենք խոսում ենք։ Ովքեր են մեր թշնամիները, այսինքն հավատացյալի թշնամիները, այսինքն Քրիստոսի թշնամիները։ Եհովա Աստծո թշնամիները ովքեր են։ Ամեն մի չարություն մեր թշնամին է։ Ամեն բարիության թշնամին է։ Եթե ես բարի եմ, իմ հակառակորդը չարն է։ Եթե ես չար եմ, իմ հակառակորդը բարին է։ Լույսի հակառակորդը խավարն է, խավարինը լույսն է, եւ այլը, սիրելիներ, սա պետք է մենք լավ հասկանանք։ Եթե մենք բարի անուն ենք վերցրել մեր վրա, եթե մենք Քրիստոսինն ենք, եթե մենք ծառայում ենք Եհովա Տիրոջը, ուրեմն մենք բարի ենք, որտեղ Աստված էլ է բարի, նրա մեջ խավար չկա։ Եթե մենք բարի ենք, ուրեմն մեր թշնամիները բամփասանքն է, դատն է, սուտ վկայությունն է, չարության վրա ուրախանալն է, թշնամություն, հակառակություն, հարբեցողություն, անառակություն եւ այլ, այս բոլորը մեր թշնամիներն են դառնում ինքնին։ Եվ ստեղ ասում եմ, մեր վայելչությունը կորավ,
որտեղ մենք թույլ տվենք մեր ճշնամին մտավ մեր սրբարանը։ Մեր սրբարանը մեր ներսն է, Քրիստոսն ասեց դուք Սուրբ Հոգու տաճար եք։ Եթե ես Սուրբ Հոգու տաճար եմ, սրբարան եմ ուրեմն, սրբարանը սրբությունը իմ մեջ է բնակվում։ Իսկ ես եթե չարությանը կամ չարախոսությանը կամ դատին ու բամփասանքին, որոնք իմ ճշնամիներն են, եթե ես թույլ տվեցի մտավ իմ սրբարանը, Տերը բարկանալու է մեր վրա։ Անշուշտ այստեղ էլ հիշվեց, որ Տերը բարկացավ մեր վրա, մեր շատ սխալների ու հանցանքների համար։ 1:18-ում գրված է. Արդար է Տերը, որովհետև ես նրա դեմ անհնազանդ եղա։ Խոստովանվում է իր մեղքը, արդար է Տերը, որովհետև ես նրա դեմ անհնազանդ եղա։ 2:5-ում գրված է. Տերը թշնամիի պես եղավ ինձ, կործանեց Իսրայելին։ Տերը թշնամու պես եղավ, կործանեց Իսրայելին, երբ որ դու քո երեխային դաստիարակում ես, փոքր երեխային, ծեծում ես, ցավ ես պատճառում նրան, կամ արգելում ես նրան գնալու։ Տես օրինակ բերեմ իմ վրա, ես փոքր ժամանակ շատ էի սիրում ֆուտբոլ խաղալը, շատ էի սիրում, դասերից փախնում գնում էինք ֆուտբոլ խաղալու։ Ու երբ որ իմ հերը ինձի չէր թողում, որ ես գնայի ֆուտբոլ խաղալու, ասում էր նստի դասերից սովորի։ Ես համարում էի իմ հորը ինձի թշնամի, ես այն ժամանակ չէի հասկանում, մանուկ էի, ասենք փոքր երեխա էի։ Բայց որ իմ ցանկությանը դեմ էր ինքը դնում, ես թշնամի էի համարում նրանց դերն։ Դրա պատիժը, որ ինձի չէր թողնում, կամ մի հատ ապտակում էր, ես ասենք տանջվում էի, համարում էի թշնամի իրա։ Բայց հետո հասկացա, որ իմ հերը ինձի գալիք ապագայի համար դաստիարակում է, ոչ թե իմ թշնամին է։ Դրա համար Տեր ասում է ինձի կարծես թշնամի եղավ, որ այսօր մեզ հավատացյալներից դատում է Աստված, խիստ է վարվում մեր հետ Աստված։ Մենք մտածում ենք թողել է մեզ Աստված, ինչի համար ոչ, ինքը դաստիարակում է մեզ։ Ինքը մեզ թշնամի չի։ Իսկ Երեմիա մարգարեն ասում է կարծես Տերը թշնամու պես, ոչ թե թշնամի, այլ թշնամու պես եղավ մեզի։ 2:6-ում ասում է Տերը մոռացրեց Սիոնի մեջ տոնը եւ շաբաթը։ Եվ թշնամության նորից, այսինքն ոչ թե թշնամության, այլ դաստիարակչության ձևերից մեկը նորից մոռացնել է տալի Տերը շաբաթը։ Շաբաթ թեմայով մենք մեր անցած թողարկումների ժամանակ խոսացել ենք, շաբաթ նշանակում է հանգիստ։ Երբ որ ես հանգիստ եմ, ծխելուց օրինակի համար, հենց իմի ես չեմ ծխեմ, 30 տարի չեմ ծխել, չեմ խմել։ Հենց իմի կողքս հարսանի կլինի, խնջույք կլինի, ծխեն, խմեն բոլորը, հայհոյեն, ինչ ուզում անեն, ես հանգստի մեջ եմ, ես չեմ խառնվում իրանց։ Ես թեև իրանց մեջ եմ, բայց չեմ խառնվում իրանց։ Հիսուսը Հովհաննես 17 աղոթքի մեջ ասեց, որ Տեր, չեմ ուզում, որ դու իրանց այս երկրից հանես, այլ ուզում եմ, որ այս երկրի մեջ պահես իրան։ Եվ այդ խնջույքի ժամանակ ծխել, խմել, հայության, անառակության, ամեն բանի, ամեն վատ բաների, իհարկե լավ բաներ էլ կա դրա մեջ, բայց ամեն վատ բաների համար ես հանգստի մեջ եմ, շաբաթի մեջ եմ։ Ին վրա չի ազդեմ, բայց այդտեղ ասում է Տերը մոռացրեց Սիոնի մեջ տոնը եւ շաբաթը։ Տոնը այսինքն ուրախությունը, տոնախմբությունը, իսկ շաբաթը հանգիստը, մոռացրեց Տերը։ Երբ որ ես մեղք եմ գործում, սիրելիներ, երևի շատ ուժեղ ասելս որն է, շատ ասենք մի հատ հետաքրքիր իմ սրտի ցանկությամբ հարսանիք կամ ռեստորան մասնակցեմ մեկի ծնունդին եւ այլ, որ շատ եմ ուրախանում դրա մեջ, եթե ես Տիրոջ առաջին մեղք գործածելնեմ, այդ ժամանակ շատ հնարավոր ասեմ կարի մի հատ ծխեմ, թե լավ մի բաժակ խմեմ, ինչ կլինի։ Մոռացնել է տալի հանգիստը Տերը։ Ես մոռանում եմ, որ ախր հանգստի մեջ էի, չէի անում դրան։ Մի խոսքով, եւ այլը։ Ինքներդ սիրելիներ, ինքներդ խորացեք, մենակ ծխել խմելը չի ստեղ։ Կա անառակություն, կա դատ բամփասան, կա սուտ ասել, կա վեճ ու կռիվ, թշնամություններ, ամեն ինչին ես հենց այդ պահը գալիս է Տերը մոռացնել է տալի իմ շաբաթը։ Այսինքն իմ հանգիստը, որ ես դրա մեջ հանգիստ եմ, ես դա չէի անում։ Բայց քանի որ ես մեղք էի գործել, դրա պատճառով Տերը մոռացնել է տալի իմ հանգիստը։ 2:7-ում գրված է. Տերը մերժեց իր սեղանը, զզվեց իր սրբարանիցը, հանձնեց իր թշնամիների ձեռքը նրա պալատների պարիսպները։ Տերը մերժեց իր սեղանը, Տիրոջ սեղանը դու գիտեք սիրելիներ, որ մենք ենք։ Ես եմ Տիրոջ սեղանը։ Ես երբ որ այս մի կտոր հացը տալիս եմ այս սոված մարդուն, որ չունի ինքը, ես հանդիսանում եմ սեղան, զոհի սեղան, ես զոհ արեցի ասուն, Հիսուսն ասում է նրանց արեցիք ինձի արիք։ Իսկ հին ուխտի մեջ սեղանի վրա էին անում, այսինքն այսօր էլ մենք մեր հինը մարմինի իրավիճակի մեջ մենք ենք սեղանը, մեր սեղանի վրա ենք մատուցանում զոհը Տիրոջը։ Դրա համար ասում է Տերը մերժեց իր սեղանը, այսինքն այդ իմ արած զոհերը մերժեց արդեն։ Ինչի համար։
Մեղք շատ մեղք է գործելու համար, իմ մեղքերի համար, կարծացինք մենք։ Եվ իմ պալատները, իմ հանգստության պալատները ներսի հանձնեց իմ շտամիներին, որ խռոբություն վեճ, դանդ վամփասան կլինի, են եկեղեցին սխալա, են քուրը սխալա, են եղբայրը սխալա, մենակ ես եմ ճիշտ, մերնա ճիշտ, ընձի լսեք, իմ մոտ եկեք, սա է։ Իսկ Քրիստոսը թեև գիտեր, որ պետք է մենակ իրան լսեն, մենակ ինքն էր ճիշտ, ինքն էր երկնքից իջած հացը, որ կյանք էր տալի բոլորի։ Գիտեր ինքը, բայց երբ որ իր բերանը փակում էին, ինքը լուր էր մնում։ Իր ծնոտին հարվածում էին, ինքը գլուխը կախում էր։ Արգելում էին խոսալ, ինքը չէր խոսում։ Գլուխը կախ, պատժում էին, գլուխը կախ գնում էր դեպի իր պատիժը։ 2:10 գրված է, հողի վրա նստել են, լռել են Սիոնի աղջկա ծերերը։ Եվ այդ շատ մեղք գործելու պատճառով հողի վրա է նստում Սիոնի աղջիկը, այսինքն հողը նշանակում է երկիր, գիր, մարմնավոր, մարմին, մարմնի վրա եմ նստում, ով է մարմնի վրա նստում, ծերերը, ծերել նշանակում է իմաստություն սիրելիներ, ծեր խորհրդապատկերը իմաստությունն է, Հիսուսն ասեց խոնարհվեք, սպիտակած մազի առաջին, ծերության մեջ է իմաստությունը, ոչ թե տարիքային ծերության, այլ հոգևոր հասակի ծերության մեջ է իմաստությունը։ Իմ հոգևոր հասակը ինչքան բարձր եղավ, այնքան ես ծեր եմ, այնքան ես իմաստուն եմ։ Քո հոգևոր հասակը ինչքան ցածր ելավ, դու մանուկ ես, դու կաթնակեր ես, անկախ նրանից քո տարիքը ինչքան է։ 2:14 գրված է, քո մարգարեքը քեզ համար սուտ ու անհամ տեսիլքներ տեսան, քո անօրենությունը բաց չթողեցին, որ քո գերությունը ետ դարձնեն, եւ քեզ համար սուտ պատգամներ ու մոլորություններ տեսան։ Եվ այն ժամանակ, սիրելիներ, իմ շատ մեղքերի պատճառով առաջի գլխի մեջ կարդացինք։ Տերը իմ մարգարեները, այսինքն ես մարգարեանում եմ, բայց սուտ բաներ եմ մարգարեանում։ Երբ որ ես շատ մեղք եմ գործում, իմ սիրտը կպածա փողին, ոնց անեմ որ փող հավաքենք, իմ ուշու միտքը փողն է, սուտ մարգարեանում եմ, որ մենակ փող գա։ Եթե ես ատում եմ ինչ-որ մեկին, մի եղբոր կամ քրոջ, ես ման եմ գալի Աստվածաշնչի մեջ ատելության խոսքեր։ Այդ իմ միջի ատելությունը չարություն է։ Սուտ մարգարեություն անում այդ մարդկանց մասին, որ մարդկանց աչքից գցեմ ես այդ մարդուն։ Սուտ մարգարեություններ, սուտ հմայություններ անում։ Եվ մոլորության պատգամներ է տալի, որ մարդկանց մոլորացնում են այդ պատգամները։ Ես ասում եմ, մին թունեք դրան, ատեք դրան։ Թեև Հիսուս Քրիստոսը ազատության Աստվածն էր։ Թեև Հիսուս Քրիստոսը մտնում էր մեղավորի տունը, մեղավորի հետ հաց էր ուտում, մեղավորին փրկության, երկնքի արքայության խոսքներ ցանում, տալիս, փրկության խոսքներ տալիս, բայց կողքից ասում էին, որ էսի մարգարեալ տեսում հետա հաց ուտեմ, որ էսի մարգարեալ տես անառակին թույլ տվեց, որ իր ոտերը գա լվանա, կամ մտնի ներս։ Ոչ, սիրելի քուրիս եղբայրս, դուք մի դարձեք այդ փարիսեցիներից, ազատության հոգիով աճեք, դուք մեկը մյուսին սովորացրեք Աստծո խոսքը։ Աստծո խոսքը թող իրան ասի, ինչ անի այդ րոպեին։ Սուրբ Հոգին թող իրան բացատրի ոնց վարվի այդ րոպեին, ոչ թե քո հրամանով, քո իշխանության հրամանով։ Սա էլ է կատարվում այն մարդկանց հետ, ովքեր մեղքեր են գործել, Աստված կուրացնում է իր աչքերը, որ այս ճշմարտությունը չտեսնի։ 2:20 գրված է. լավ հիշում է իմ հոգին եւ խոնարհվում է ինձանում։ Իմ հոգին այդ գործերը լավ հիշում է։ Այդ բոլոր արած մեղքերս լավ ես հիշում եմ, զգում եմ, որ սխալ եմ արել։ Սրանք ես իմ միտքն եմ բերում, ուրեմն եւ հույս ունեմ։ Տեսեք ինքը իրան մխիթարում է Երեմիա մարգարեն, որ ես դեռ հասկանում եմ, որ սխալ եմ անում։ Այսօր մարդիկ կան սխալ են անում ու չեն ասում, որ դա սխալ է, շարունակում են։ Չարին բարի ասելով շարունակում են իրանց ծառայությունը, իրանց ասենք ապաշխարության ընթացքը։ Բայց դե Երեմիան ասում է, որ ես տեսնում եմ, որ ես սխալ եմ անում, ուրեմն հույս կա Աստվածանից, Աստված ինձ չի երես թեքե։ Երես չի դարձել ինձանից։ 3:24-ում գրված է. իմ բաժինը Տերն է, ասաց իմ հոգին, սրա համար նրան ես կհուսամ։ Ես եմ հուսալու նրան։ Տեսեք, իմ բաժինը Տերն է, դրա համար ես հույս եմ դնելու նրան։ Թեև Տերը արգելել է ինձի, թեև իմ ծերերին հողի վրա նստեց, անարգել է, ես այսինքն իմ մեջ անարգված եմ տեսնում, սուտ մարգարեություններ, սուտ մոլորություններ, բայց ես տեսնում եմ ինչի համար։ Ես տեսնում եմ իմ սխալը, դրա համար հույս ունեմ, որ Տերը ինձ կբարձրացնի։ Շատ կարևոր է, սիրելի քուրիս եւ եղբայրս, դա այն չի, որ դու մեղ գործես գնաս խոստովանես, բայց ուրախանաս ասես, վայ թեթևացա, խոստովանեցի եղբորը հանգստացա, ու դու շարունակես նորից այդ քո մեղքը։
Դա չի, որ դու քու մեջ զգաս քո արած մեղքը, ու ասու առաջին դու տեսնես, որ սրտի խորքից իրականում հասկանաս, որ դու սխալ արեցիր, մեղք գործեցիր։ Ոչ թե եղբայրները սաղ ասում են, եթե ես բան արիր, ուրեմն մեղք կա։ Ու դու հանկարծ անում ես, եթե ես ասում ես, վայ, ես այս բան եմ արել, մեղք կա։ Ոչ։ Դա երևույթ, դա դրսի երևույթով, դա մարմնավոր հասկացողություն է, հողեղեն հասկացողություն է։ Իսկ սրտի խորքում դու պետքա տեսնես քո մեղքերը։ Երեմիան ասում է, տեսա իմ սխալները, դրա համար հույս ունեմ Տիրոջից, որը լտերը ինձ չի թողե։ 3:42-ում գրված է. մենք հանցանք արինք եւ ապստամբեցինք, դու չներեցիր։ Դու խոստովանում ես, Տեր, մենք հանցանք արինք, ապստամբեցինք քո դեմ, դրա համար դու չներեցիր։ 3:54-ում գրված է. ջուրերը անցան գլխովս, ես ասացի, թե կտրվեցա։ 55-ում ասում է. եւ կանչեցի քո անունը, ով Տեր, խորագույն գուբիցը։ Երբ որ մեղքեր են գործում մենք, ջուրերն անցնում մեր գլխի վրայով, շատ ջուրեր անցնում, ջուրը մենք գիտենք, որ Աստծո խոսքն է սիրելիներ։ Եվ Աստծո խոսքով կարդում ենք, մենք կոտրվանք, մենք կորսվանք, մենք կտրվեցինք Աստվածանից, այն ճյուղը, որ պատվաստվել էինք Քրիստոսի վրա, կտրվեցինք։ Մեզ սենց է թվում, ու խորը գուբից աղաղակը մենք Տիրոջը։ Ես այս մի հատ օրինակ ասեմ սիրելի քուրիս եւ եղբայրս, շատ զանգեր են եղել ինձի կամ նամակներ են գրել ինձի, նու շատ ճիշտ չի ասել եմ մի քանի, մի 5-6 անգամ, երևի 7 անգամ։ Գրել են այս թեմայով հարցեր են տվել ինձի, որ շնություն անառակություն է գործել այս մարդը, նա կփրկվի թե չէ։ Մի ուրիշը գրել է, ես չէի ուզում հանգարցակի ինձի զորով բաժակից մեջ, ջրի բաժակի մեջ, չգիտեմ ինչ դեղ էինք, թե կոկա-կոլայի, չգիտեմ, խմեցի, անջատվեցի ու շնություն եմ արել, ես էդի չուզելով եմ արել եւ այլ։ Իսկ մի ուրիշն ասում է, որ գիտեք ինչ, ես ինձի խաբեցին, ասեցին կամուսնանամ քո հետ, բայց չամուսնացան, ես հղիացա ու ինքը չամուսնացավ իմ հետ։ Խաբեց, ինչ անենք, միթե մենք կործանված ենք, միթե մենք չենք փրկվելու։ Ուսես նմանատիպ շատ հարցեր են գրել ինձ սիրելիներ։ Էսի հենց այն տեղն է, որ տեսեք, երբ որ այդքան գործնանում են, ջուրերը անցնում են գլխովս, ասում է, ջուրը Աստծո խոսքն է։ Աստծո խոսքեր են գալի ինձի։ Դու շնություն գործիր Աստծո գործից, Աստծո պատվիրանը չպահիր, ուրեմն դու կործանված ես, ուրեմն դու Աստծունը չես։ Այս ջրերը, ուրեմն դու Աստծունը չես, դա ջուր է։ Աստվածային ջուրը անառակը չի մտնի երկնքի արքայությունը։ Այս ջուրը պատմա գլխովն անցնում է ու մտածում է ինքը կորավ, կտրվավ Աստվածանից։ Սիրելի քուրս եւ եղբայրս նորից եմ կրկնում, որ այս ջուրերը քեզ թող փրկեն, ոչ թե կործանեն։ Դու քո ներսը նայա, եթե դու պատահաբար ես ընկել այդ մեղքի մեջ, եթե դու չուզենալով ես ընկել, եթե քեզ խաբել են, նոր են գցել, հասկացի, դու կարող ես մի փոքր պատիժ կրես, այսինքն քո պատիժը կլինի Եդեմից վռնդվել է, այսինքն խաղաղությունդ կընկնի, դու Աստծո խոսքը լավ չես հասկանա, դու ծարավ կզգաս Աստծո խոսքին, միշտ նեղված կզգաս քեզ, սա Աստվածանից պատիժը կլինի քեզ, բայց դու հույսդ մի կտրա հույս ունեցի, այն դեպքում հույս ունեցի, եթե սրտով իրականում դու ապաշխարում ես դրանից, դու զգում ես, որ սխալ ես արել, որ ընկել ես դրա մեջ։ Իսկ եթե դու չզգաս այն անգամ մի դեպք պատմեցի ես այն եղբորպես շաբաթը մեկ գաս ասես անառակություն եմ արել աղոտկանեն այդ հաս մի շաբաթ գաս նորից խոստովանես մեղքերդ նորից եմ ընկել մեղքի մեջ անառակության ու ծիծաղան քո երեսին ու դու էլ ծիծաղալով գնաս նորից անառակություն անես սա չի այս խոստովանությունը չի քո սրտի խորքից Աստծո հետ պետք է խոստովանես դու դա ցույց է տալի քո այն միտքը մտածմունքը ջրերը որ գալիս են քո մեջ Աստծո խոսքերն են գալիս, տեղից է գալի, մարգարեությունից, Քրիստոսի խոսքերը, որ հեռու մնանք մեղքից, բայց ես մեղքի մեջ եմ, ես կտրվեցի ուրեմ, սես տանջվում ես, բայց ասում է, գուբիցը, գուբ գիտեք ինչա, խորը մի անելանելի տեղ է, որտեղ մարդկանց են գցում։ Այդ անելանելի տեղից աղաղակեցի Տիրոջը։ Այսինքն աղաղակեք Տիրոջը, Տերը սեր է, Տերը բարի է։ Տերը մենք չենք հասկանում իր բարիության չափը։ Բարության սահմանը մենք չգիտենք, որտեղ չունի սահման Տիրոջ բարությանը։ 3:56-57-ում գրված է. Ձայնս լսեցիր, ասացիր մի վախենար։ Տեսեք, Տերն ասում, Երեմիան ասում է դու իմ ձայնը լսեցիր, մենք այսօր այդ մեղ գործողներս կորրում ենք Տիրոջը, դու իմ ձայնը լսեցիր ու ինձ ասեցիր մի վախեցի։ Ինչ ուրախության է փոխվում իմ տխրությունը, իմ անհուսությունը ինչ հույսեր է գալի։ Սիրելի քուրս եւ եղբայրս,
Տիրոջ հետ մեկացեք, ընկերակցեք, հոգիով մոտեցեք իրան։ Դուք կվայելեք մի վարքյանը 1000 տարվա վայելչությունը մի ձեր տիրոջ հանդիպման մի վարքյանի հետ չեք փոխի։ 3:61-ում գրված է. «Տե դու տեսար նրանց բոլոր դիտավորությունները ինձ դեմ։ Սա էլ արդեն բողոքում է։ Ես որ մեղք եմ գործում, ասենք ցանկությունիցս ելնելով, իմ անուժությունից, անկարողությունիցս ելնելով եմ գործում այդ մեղքը։ Ինձ անուժություն, անկարողություն, ցանկություն, չար ցանկություն տվողնով է։ Իմ չարը, իմ հակառակորդը, իմ թշնամին։ Դե լավ խմես մի բաժակը սա խմում են, ուրախանում են, դու նստել ես տրտում ինչ, ես մի օր նայելի, ամեն օր չի լինելու ես օրը եւ այլ նման խոսքերով, ջրերով շրջափակում են այդ թշնամիները քեզ։ Եվ ստեղ բողոքում է Երեմիան. «Տեր, դու տեսար նրանց բոլոր դիտավորությունները ինձ դեմ»։ Ոչ թե մարդկանց հատիկ եղբոր քրոջը կամ անհավատ մարդկանց նկատի ունի, կամ նշмарում է իրանց, ոչ, իրամիջի մեղքերին, իրամիջի տգիտությունն է իր թշնամին, տեսար ինչ արեց իմ տգիտությունը ինձի, ես չէի ուզեմ, ես գիտեի, բայց իմաստություն չունեի, ինքա այս մեղքի մեջ, ու բողոքում է Տիրոջը, տեսար իրանց արածները իմ դեմ, նրանց հատուցում պիտի տաս, ով Տեր, եւ ցանկանում ես դու, որ հատուցում տաս քո թշնամիներին, սատանային, հակառակորդին, տգիտությանը հատուցում տաս, եթե իմ ցանկությունը մղում է ոնց որ Եհովայից կներեք, եւ այդ ցանկությունը երբ որ մղում էր իրան, կեր, տես ինչ լավն է, այսենց էլ մեր ցանկությունը մղում է, արո ինչ մի բաժակ խմել, ինչ կլինի, տես ոնց են սա ուրախանում։ Ես օրինակ եմ ասում խմելը, մի վերցրեք կոնկրետ խմելու, մտածեք արկածիկը խմելու համար էս անում են։ Ոչ միտեղ չկա գրված Աստվածաշնչի մեջ, որ մի խմի, գրված է մի գինովցի։ Բայց այսօր ես մի բաժակ էլ անգամ չեմ խմում, ինչի համար։ Որովհետև այդ ալկոգոլը նախ մարմնավոր հասկացողություն է սա։ Երկրորդը 1-2 պետք է ազդի ին վրա, օրգանիզմ կա, որ կդառնա ալկոգոլիկ, օրգանիզմ կա շուտ կթողի, չի շարունակել խմելը։ Օրգանիզմ կա կդառնա ալկոգոլիկ, բայց այդ դեպքում ինչ անե։ Եվ այլ, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Տեսեք, ասում եմ դրանց այդ ցանկությանը հատուցում արա Տեր։ Հատուցում արա իրանց։ Հեսա շարունակություն էլ կարդանք, թող պոեզը գնա, որ ավելի լավ լսենք վերնը։ 3:65-ում ասում է. նրանց սրտի մթության պես 10 նրանց սրտի մթության պես 10 մթության խավարի պես 10 իրանց քո անեծքը նրանց վրա լինի բնաջինջ պիտի անես Տիրոջն ասում է քո անեծքը նրանց վրա լինի ու բնաջինջ արա իրանց ում բնաջինջ անի իմ ներսի չար ցանկությանը իմ տգիտությանը Իմ անուժությանը, իմ անկարողությանը, բնաջինջ արա Տեր, երբ որ ես այսօր մի մեղք եմ գործում, մտնում եմ իմ սենյակը լացով աղոթքի բանում, Տեր ախր ես չէի ուզում։ Տեր խնդրում եմ ուժ տուր ինձի, այսինքն սպանա իմ անուժությանը, պատժա իմ անուժությանը։ Թող ինձ ուժ ունենա, որ չգործեմ այդ մեղքը, չէ, չարությունը չանեմ, նու այդ բանը որ քո կամքը չի չանեմ։ 4:6 գրված է. Եվ մեծ է իմ ժողովրդի աղջկա անօրենությունը, Սոդոմի մեղքիցը։ Սոդոմի մեղքիցը մեծ է, այսինքն Սոդոմը մենք գիտենք, որ ամենադաժան մեղքերը գործեց, դրա համար Աստված երկնքից ծծուն թափեց եւ կործանեց բոլոր Սոդոմն ու Գոմորը։ Բայց այդտեղ ասում եմ իմ աղջկա մեղքը Սոդոմի մեղքից մեծ է, ինչի համար, ես միտքը սիրելիներ, ես ուզում եմ որ ամեքսել հասկանանք։ Այն մարդը, որ ասուն մոտիկ է, Եհովան է իրան բարձրացրել, իր ամեն փոքր մեղքը իր համար մեծ մեղք է երևը։ Իսկ այն մարդը, որ նոր է գալի Տիրոջը, հələ չի հասկանում լրիվ Տիրոջը, երբեմն մեղքերա գործում, կեղծավոր ձևով ասում հա մեղք գործեցի, բայց ինքը ազատված չի հələ այդ մեղքից։ Այդ մեղքը չի համարում ինքը մեղք։ Պողոս առաքյալը Քրիստոսին էր նման, ասում էր ինձի նման եք, որտեղ ես էլ Քրիստոսին եմ նման։ Բայց նույն Պողոս առաքյալն ասում էր մեղավորների գլուխն եմ։ Ինչա Պողոս առաքյալը ինչ մեղք էր գործում։ Նրա ամեն մի թեթև մեղքը, որ եղբորը նեղացնում էր, որ հանկարծ իր տոնը մի քիչ բարձրանում էր, եղբայրը զգում էր, որ մի քիչ նեղվավ, այ Տեր Աստված ասում էր մեղավորների գլուխն եմ։ Իսկ այն նորը հավատ մարդիկ, ովքեր բարձր չեն ասու առաջին, կգոռանել, կանիծենել, կհայհոյել, մենք պետք է հաղթենք, պետք է կործանվեն այդ թուրքերը, պետք է կոտորվեն իրանք, ու չեն զգում մեղք, չկա իրանց մեջ մեղք։ Որտեւ իրանք բարձրացված չեն, Եհովան իրաց չի բարձրացրել։ Դա մարմնավոր բարձրացում է, իրանք իրանց են, իրանք ազն են բարձրացնում սիրելիներ։ Սա բամփասանք չի, ես սա ասում եմ սիրելի քուրիս եւ եղբայրս, որ հասկանաք դուք, որ ըմբռնեք դուք, որ դուք տեսնեք։
Բամփասանք չի նորից եմ կրկնում, ես չեմ բամփասում։ Ես լաց եմ ելնում, ցավում եմ իրանց համար, հաճախակի եմ ասել այս խոսքերը։ 4:22-ում գրված է. Քո անօրենությունը պիտի վերջանա, ով Սիոնի աղջիկ։ Եթե այսքան բան անում ես, դու խորանում ես, դու ցավում ես, դու ատում ես քո այդ չարությունները, գործած չարությունները, դրտումները, որ քեզ դրտում են այդ չարությանը, դու ատում ես դրանց, աղոթում ես Տեր, բնաջինջ արա իրանց, վերացրա իրանց, Տերը մխիթարում է քեզ։ Քո անօրենությունները պիտի վերջանա, ով Սիոնի աղջիկ։ 5:1-ում գրված է. Հիշիր Տեր մեր անարգանքը, եւ ստե կարծես բողոքի պես ես դու ներկայացնում, Տեր, ախր իսքան անարգին մեզի։ Այսքան ես բարիություն էի անում, իրանք անարգին ես ով են, այս աշխարհից չեն ոնց որ սրանք ղզիկ են, սրանք բան են, կնիկնել լտես մի գորած իրա վրան կամ իր ասածը չարեց, ինքը ձեն չմնաց լուրջ, անարգանք եմ բերեմ այդ տիպի բաներով այս մարդկանց վրա։ Դրա համար ասում եմ, Տեր, դու տեսար իմ անարգանքը, մեր ժառանգությունը անցավ օտարներին, մեր ժառանգությունը ո՞րն է սիրելիներ, խաղաղություն, հանգստություն, ուրախություն, երջանկություն, Սուրբ Հոգիով։ Մեր ժառանգությունը Տիրոջից սա է։ Ու հավիտենական կյանք, սեր հավիտենական կյանք։ Հիմա ասում եմ, մեր ժառանգությունը, մեր խաղաղությունը անցավ օտարներին։ Այսինքն օտարները ինձ ասին, հələ սրանն է յար, այսով դարձե ու կամ խափեցին ինձի, ես լռեցի ես, կամ ինձ անարգեցին կոպիտ խոսք ասեցին, ես լուր մնացի ու ես տրտմում եմ, իսկ ինքը ուրախանում է։ Մեր ժառանգությունը, իմ ժառանգությունը, որ ուրախությունն էր, օտարներին անցավ։ Իմ տրտմության պատճառով ինքը ինձ անարգեց ու ուրախությունը անցավ իրան։ Կարծես թե մեզ բաժին մնաց տրտմությունը։ Որբեր եղանք առանց հոր, մեր ջուրերը փողով խմեցինք։ Երբ որ մեղք են գործում, տրտմում ենք, մեր ջուրերը ջուրը Աստծո խոսքն անորից եմ կրկնում, փողով ենք առնում ջուրը։ Ես մի անգամ մի հավաքույթի գնացի Մոսկվա սեմինար էր, մեծ սեմինար էր, հյուրեր էին եկել Ռոստովից մեր տուն, ես մեքենայով տարա Մոսկվա, այդ պաշտամունքին։ Հրավիրատոմսով էր, հրավիրատոմսը իրանց տեսան, ընդունեցին ինձի չէ։ Ձմեռ էր, մի մետր ձուն դուրսը, սառնամանիք։ Խնդրեցի, որ ես մեքենայի մեջ էլ կմրսեմ, կամ ասենք, խնդրում եմ էլի թողեք մի անկյունում կնստեմ, ես էլ եմ հոգևոր, ես ինքս հավատացյալ եմ։ Չէ, դու չունես այդ տոնսը չենք թողում։ Նոր այդ մարմնավոր աշխատողներից մեկը ասեց արի դե կաֆե իմ կաֆեում, նու ոչ թե իմ կաֆեում, դե մեր կաֆեում կոֆե կխմես, կզբաղվես մինչև 2 ժամ չի տևում կվերջանա։ Ուրախ բարձրացա վերև սիրելիներ։ Բարձրացա վերև նստել եմ այդ կաֆեում, տելևիզոր կար կաֆեի մեջ ու քարոզը ընդեղից ցույց էին տալի կաֆեի մեջ։ Ես նայում էի ու կոֆե էի խմում։ Ու եկավ մի պահ, որ տոպրակը ձեռներին մարդիկ սկսեցին փող, նու տասանորդ, հանգանակություն, զոհաբերություն, չգիտեմ ինչ կասեք, փող հավաքել սկսեցին։ Եվ մեկը մտավ կաֆե։ Ես էի ու մի 2 հոգի մարդ էր նստած կաֆեում տարբեր սեղանների վրա։ Բոլորին մոտեցան, ինձ էլ մոտեցան։ Ես 1000 ռուբլի փող տվեցի իրանց։ 1000 ռուբլին այն ժամանակ, դա տարիներ առաջ էր, մեծ փող էր, շատ մեծ փող էր։ Որ մարդիկ 3 օրում էին 1000 ռուբլի աշխատավարձ իրանց բանը։ Մի խոսքով Ես աղջիկը որ տեսավ այդ փող հավաքողը զարմացա, բա ինչ ես տենստե, արի գնանք ներս, ասի չթողեցին ինձ էլի ներս գամ, ոչինչ տելևիզորում չէ, ձեռիցս բռնեց, արի ներս, ու ինձ տարավ զորով ներս, ես միտ կառա, ոչ այդ աղջիկան դադեցի, ոչ ինձ չթողողին դադեցի, Աստված դա թույլ տվեց, որ ես հասկանամ, փողով առա այն խոսքը, փողով են մարդիկ առնեմ, այդ մեն փող են տալի, որ լսեն Աստծո խոսքը, բայց Աստծո խոսքը ձրի է, քո շուրթերի վրա է, քո մոտ է, քո մեջ է, ասում Աստված ասում եմ, մեր ջուրերը փողով խմեցինք, Եգիպտոսին ձեռք մեկնեցինք, Ասորեստանին էլ հացով կշտանալու համար, Եգիպտոսին են ձեռք մեկնում, որպեսզի կշտանանք հացով, հացը մենք գիտենք Քրիստոսն է, խոսքն է ասում, եւ ես կարդում եմ, երբ որ մեղք եմ գործել, կարդում եմ չեմ հասկանում, իմ մտքերը Աստված փակ անում, ծերերին գետնի վրա նստեցնում, ասինքն գրի վրա, հողի վրա, իմ իմաստությունը հողեղեն ալնեմ, ու ես հողեղենին եմ դիմում, Եգիպտոս եմ եթեմ, որպեսզի կշտանամ, մարմնավոր կարդում եմ Աստվածաշունչ անգիր եմ անում, որ կշտանամ, բայց կշտություն չկա դրա մեջ, հավատացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, հավատացեք, դու չես կարա մարմնավոր կարդաս Աստվածաշունչն ու վայելես Աստծո սերը, կշտացնես քո սովը, հագեցնես քո ծարավը, չես կարա, մարմնավոր խոսքը չի անեմ դա, եթե անեի էլ դա, կնմանվեին ակումուլյատորին, որ նստած ակումուլյատորա, մի քիչ զարյատկա այս տալի, մի քիչ էլ նման, հենց թողեցիր հանիր զարյատկից մի անգամից արագ սկսման նստելը,
Նույն էս իրավիճակն է դառնում մարդու մեջ։ Ամբողջ շաբաթ դառնում ենք աշխարհի մարդու պես, մենակ մեր ճակատներն են գրում, ես հավատացյալ եմ, բայց մեր գործերով աշխարհի մարդկանց պես ենք դառնում։ Մի կիրակի օրը գնում ենք եկեղեցի, լացո, մոտենում ենք ասուն, աղոթք ենք անում, սիրով ենք լսվում։ Փողով ենք առնում մեր ջուրը։ Մեր հետ չի մեր ջուրը, որ մենք մեր ջրհորից մենք չենք կարող խմենք, Աստված փակում է դա։ Երբ կամ խիափակում, երբ որ մեղք եք գործում։ Երբ մեր մեղքերի շատության պատճառով կարդացինք առաջի գլխի մեջ։ Ծառաները տիրեցին մեզ վրա, նրանց ձեռքիցը ազատող չկա։ Եվ երբ որ դու հոգևոր մարդ ես, ծառաները տիրում են քո վրա, սիրելի քուրս եւ եղբայրս։ Ծառա հասկացողությունը գիտես որն է, ուրիշի խոսքին ծառա։ Օրինակ մի կազմակերպություն կա, գիրք է գալի գրված մի մարդու կողմից, ձեռագիր գիր։ Աստվածաշնչի ինչ որ մի հատված մեկնաբանություն է։ Ուղարկում ամբողջ եկեղեցիները այդ գրքով են առաջնորդվում։ Ծառա են նրանք, ինչ գրեն այդ գրքի մեջ նրանով առաջնորդվում են։ Ես հավոզված եմ, ես հավատացած եմ, որ ասեն սպանի ես մարդուն, նրանք այդ գրքով կհավատան ու կգրանք սպանեն։ Ֆիզիկապես կարևորը չի, հոգևոր ձևով սպանում են, անարգում են այդ մարդը։ Սա ծառա է, եւ հոգևոր մարդն ասում է, այդ ծառաները տիրեցին, իշխեցին մեր վրա։ Այսինքն սուս մնա դու մոլորված ես, դու չես հասկանում, այդպես չի։ Հələ ձենդ կդրի մի հատ, դու մեր եկեղեցուց չէ, դե գնայի ան։ Ու սաղի թեմը բան են անում, անարգում են, իշխում են ին վրա, ուզում եմ Հիսուս Քրիստոսի վրա գիտեք քանի անգամ իշխեցին։ Քանի անգամ իշխեցին ծառաները, որ Մովսեսի գրքին ծառա էին, Մովսեսի օրենքի ծառաներն էին նրանց, բայց իշխեցին Քրիստոսի վրա։ Հարվածեցին նրան, անարգեցին նրան, խաչեցին նրան։ Ոնց ուզում նես վարվում էին իր այդ, իշխում էին նրա վրա։ Նույնը այսօր սիրելիներ, մենք մարմնավորների կողմից ենք այդպես լինում։ Ծերերի երեսը չհարգվեցան։ Ծերերի երեսը դրանք չեն հարգում անհավատ մարդիկ, իմաստությանը առ են համարը։ Մի քիչ առաջ ասի ծերը իմաստության խորհրդապատկերն է։ Ծերերին չեն հարգում։ Չէ, ինչ ծեր, ինչ բան, ինչ իմաստություն այ մարդ, ես սիրում եմ ու վերջ, բայց ծերը ինքը չի հասկանում ինչ բան է։ Չգիտի որ սերը համբերը մասերը, ները մասերը, զիջը մասերը, երկայնամիտա։ Չգիտի, որտեւ էդի գիտությունը ինքն էլ մերժում է։ Չէ, ինչ գիտություն։ Դադարեց մեր սրտի ուրախությունը, մեր պարը սուքի փոխվեցավ։ Եվ այդ շատ մեղքեր գործելու պատճառով դադարում է մեր սրտի ուրախությունը, սիրելիներ։ Մեր պարը սուքի է դառնում։ Հիսուս Քրիստոսն ասեց. «Երանի ձեզ, որ սուքի տուն եք, քանց թե ուրախության տուն»։ Ոչ թե ֆիզիկապես սուքի տուն, որ այսօր շատ-շատերը տենց են կարծում ու տենց են անում։ Ես հավատացյալ գիտեմ, որ թեկուզ անծանոթ լսել մեկի բարեկամն է, մեկի հերրու եսի միշնա այդ թմա թաղմանը, բայց որ ուրախությունը չի գալի։ Շատ ժամանակ չի գալի, մինչև չստիպեն, մինչև իրավիճակը չդնի, ասենք այդ բայ մեջ իրան։ Դրա համար այդ սքի մասին չի սիրելիներ։ Այն սքի մասին է խոսում Տերը, ինքը հոգևոր է խոսում ու կոնկրետ ասում է, եթե դու մեղք ես գործում, գնա սքի տուն, ոչ թե ուրախության տուն, գնա լացի տուն, ոչ թե ծիծաղի տուն։ Եթե դու մեղք ես գործում, անարգում ես քո եղբորը, ու քո եղբայրդ գլուխը կախեթում է, մի ուրախացի բոլոր ժողովուրդը առաջին տեսար, ես ճիշտ էի, դրա համար ինքը գնաց։ Մի ուրախացի դու անարգեցիր իրան, ավելի լավ է սքի տուն գնա։ Մտնի աղոտ կարա քո սենյակում ու լացով սուկ արա, թե խի նեղացեցիր այդ եղբորը։ Կամ խի ես բանն արեցիր, ինչ որ մի մեղք, ինչ որ մի սխալ։ Վայր ընկավ մեր գլխի թագը, 16-րդ գլխում է գրված։ Վայր ընկավ մեր գլխի թագը, մեր մեջ վայ մեզ, որովհետև մեղանչել ենք։ Տեսեք, մեր գլխի թագը, մեր պատիվը, մեր պաշտոնը, թագ նշանակում է ինչ որ մեծարման մի ձև, մի պաշտոնի ձև, որ քեզ մեկը նայում է մեծ պաշտոնի տիպի, վայ, այս արկածիկ եղբայրը, այս ինչ լավն է, այն թագի մասին չի։ Այս ինչ լավն է, ինքը ինձի թագ է դրած իմ գլխին, ինքը տեսնում է այդ թագը, բարձրացնում է։ Բայց իմ մեղք գործելու պատճառով թագը ընկնում է գլխիցս, ասում են, վայ ինձի, թագը ընկավ գլխիցս։ Այն մարդիկ նայում դասեն էս են տղեներ, հələ մեղք գործեց կամ սխալ արեց եւ այլ։ Սրա համար խավարվեցան մեր աչքերը, 17-րդ գլխի մեջ է գրված։ Թագը գլխիցս ընկավ, դրա համար խավարվեցավ իմ աչքերը։ Այսինքն իմ աչքերը, իմ իմաստությունը խավարեց։ Ես գրից բացի ուրիշ բան չեմ տեսնում, հոգին չեմ տեսնում գրի մեջ, խավարա իմ աչքերը։ Հիսուսն ասում էր կույրեր, կույր ու կարճատեսներ։
Նրանք կույր չէին, նրանք կարդում էին ավետարան, Աստվածաշունչը։ Կարդում էին, պատմում էին մնացածի։ Բայց Հիսուսն հայց ձեր հոգու աշկերն է կույր։ Ինչի համար, որտեղ դուք չեք տեսնում։ Իմ մարմնի աշկերը այսօր տեսնում է, բայց հոգուս աշկերը չի տեսնում։ Կա կույր, ֆիզիկական կույր, որ հոգու աշկերը տեսնում է։ Հիսուսը իրան կույր չի ասում երբեք։ Ավելի լավ է մի աշկով մտնես երկնքի արքայություն, հանց թե երկուսով հավիտենական խավար, հավիտենական։ 19-րդ գլխում գրված է. դու ով Տեր, հավիտյան կաս, քո աթոռը ազգից ազգ է, դու գովում ես Տիրոջը, հասկացեք, Հուդան աստեղ, մեր մեջ, թե պատժի ժամանակ, թե զղջալու ժամանակ, թե որ հասկանում ես, որ մեղք ես գործել, ամեն իրավիճակի մեջ գովում ես Տիրոջը։ Տեր, դու կաս, դու հավիտյան կաս, քո աթոռը ազգից ազգ է, այն փոքր ժամանակ, որ ես հոգևոր փոքր էի, քո աթոռն էր էլի, հետո որ իմ ազգը փոխվեց, մտա հրեական, նու մտա հրյա դարձա որպես, այսինքն հավատացյալ, Իսրայել։ Այն ժամանակ էլա քո աթոռը, այդ ազգի հետ էլա, այն ազգին էլ ես դու խրատեմ, քո աթոռը ազգից ազգ է, որտեղ ամեն ինչ նրանով ալնը։ Մեզ դարձրու ով Տեր դեպի քեզ, մեզ դարձրու դեպի քեզ, մենք մեղք ենք գործել, հետ ենք կանգնել քեզանից, սխալվել ենք, հետ ենք կանգնել, դարձրա դեպի քեզ, աղաչում ենք մեր աղոթների ժամանակ։ Եթե Եհովան է քեզ բարձրացրել, անպայման այս ճանապարհը, այս ներսի աշխարհի կատարումը մի քիչ առաջ որ խոսեցինք, անպայման կատարվելու է քո մեջ սիրելի քուրս եւ եղբայրս։ Եվ վերջի խոսքը, վերջի գլխի վերջի խոսքն ասում է. այլ դու մեզ բոլորովին մերժեցիր, մեզ վրա շատ բարկացար։ Մեզ վրա շատ բարկացար։ Եվ ինչա համար ասում շատ բարկացար։ Տեսեք սիրելիներ, Եղիա մարգարեն փախավ ժողովրդի երեսից, փախավ հեռու։ Երկար ժամանակ էր տևում, Տեր, ինչ անեմ, տանջվում էր, բոլորին սպանեցին, ես եմ մնացել, Տեր, ոնց անեմ, Տեր եւ այլ եւ այլ։ Այսինքն սա թվում է մեր համար երկար, բայց Տիրոջ մոտ ժամանակ չկա։ Մի օրը 1000 տարվա պես է, 1000 տարին մի օրվա պես է։ Այսինքն երբ որ քո մեջ մի փորձություն է գալի, քեզ թվում է երկար է տևում այդ։ Եվ միգուցե ամիսներ տևի դա, բայց դու ամիսներ անդադար երան նրան ով միջև վերջ կհամբերի, անդադար մինչև վերջ Տիրոջը խնդրի դե։ Բայց տեղ ասում է երկար երկու բարկությունը, ոնց որ հավիտյան դու մեզի չներեցի։ Դենց է թվում, սիրելիներ, թող տես չթվա։ Ինչքան շատ պատժի քեզ, ինչքան պատժի մեջ դու շատ համբերես, շատ փայլես, այնքան Տերը քեզ ավելի շատ կբարձրացնի։ Սա Երեմիայի ողբերը սիրելի քուրս եւ եղբայրս, սա քո ողբերն էլ թող լինի։ Ես ցանկանում եմ որ ամեն լսողի ողբերը սա լինի, մեղքի համար ողբակ, դիմացինի կորստի համար ողբակ։ Սա է Եհովայի բարձրացված անձը։ Սա է հոգևոր մարդու գործնեությունը, պաշտոնը։ Ոչ թե գամ նստեմ, ամենից լավ լինեմ, ամենից լավ երևամ, լավ ավտո առնեմ, ուրիշի փողերով ասեմ, տեսեք Աստված օրհնում է, բա դուք էլ բան արեք, ապաշխարեք, որ ձեզ էլ օգնի, ունայն ու սին խոսքերով չխափեմ, չմարգարյանամ ժողովրդին։ Ավելի լավ է Եհովային նորից եմ կրկնեմ, մոտիկ եղեք իրան, համբերեք մինչև վերջ, աղոթեք իրան մինչև վերջ ու ձեր մեղքի համար սկացեք։ Շատ կարևոր է սա, սիրելի քուրս եւ եղբայրս։ Այսքան ամենքի շինության համար աղոթում եմ բոլորիդ համար, որ հասկանաք այս կյանքի խոսքերը, այս կյանք տանող խոսքերը, որոնք վաղը չեմիսորը, եթե այսօր դու մերժես, վաղը չեմիսորը ուզենաս էլ չես կարող գտնել այս խոսքերը։ Հիսուսն ասում է կփնտրեք ինձ եւ չեք գտնի, քանի ձեր առաջն եմ քթեք ինձ, ընդունեք ինձ, թե չկփնտրեք հետո էլ չեք գտնի։ Մի կորցրեք ժամանակը, հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից է։ Աստծո խոսքից է լսելը, սրանք Աստծո խոսքերն են սիրելիներ, լսեցեք ու ձեր հավատքը կբարձրանա։ Եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։